Валикджан, зачем тебе большая авиация? Поедем ко мне домой. Мама долму готовит. Ты любишь долма? Нет. Потому что у вас не умеют готовить долма. А настоящий долма... Робик, дорогой, только теперь не скажи, что у нас и сосиски не умеют готовить. Валикджан, у нас в дилижане в кухне открываешь простой кран, вода течет. Второе место занимает в мире. А первое в Երևանը, да? Не, Сан-Франциско. Սիրելի բարեկամներ, մենք կրկին անգամ վերադառնում ենք եթեր տևական դադարից հետո, որը պայմանավորված էր ցավալի մեր պատերազմի բերումով, եւ որի ընթացքում Երկիր մեդիա հեռուստաընկերությունը դադարեցրել էր իր ժամանցային ծրագրերը, եւ բնականաբար մենք էլ չենք նկարահանում եւ մեր ողջ ժողովրդի հետ այնտեղ ենք, որ մեր բանակներ եւ մեր ժողովուրդն էր, եւ վերադառնում ենք մի խորհրդանշական վայրից, որ կոչվում է քաղաք Դիլիջան, ինչու Դիլիջան, որովհետև մեր շատ հայտնի Գեորգի Դանելյան հայ ժողովրդին պարգևել է երկու բրենդ, դա Դիլիջան քաղաքն է եւ Խաչիկյան ազգանունը, в красной рубашке պրոֆեսոր Խաչիկյան։ Եվ այսօր մենք որոշեցինք վերադառնալ Դիլիջան նոր մեկնակետից, որ վստահ եմ այս գեղեցիկ գարնանային, այս գեղեցիկ մարտյան օրվան նման մեծ նոր հաջողություններ կբերի։ Եվ մենք սկսում ենք Դիլիջանից մի քաղաք, որ դարձել է մի յուրօրինակ խոհարարական եւ ռեստորանային մեքա, ուր տարբեր կոնցեպտներ են, հեղինակային, ազգային եւ միջազգային, եւ վստահ եմ, որ այս նոր եթերաշրջանը մեզ կբերի նոր հաջողություններ, իսկ այս տարի մեր գալիք տարիների հետ մեկտեղ նոր հաջողություններ կբերի մեր ժողովրդին եւ մեր պետությանը։ Սիրելի բարեկամներ, մենք տեղափոխվեցինք Դիլիջանի ամենակոլորիտային վայրերից մեկը, վայր, որ գործում է 1870 թվականից, Դիլիջանի 5 գինետուն ռեստորանն է այստեղ եւ մենք հյուրընկալվել ենք շեֆ խոհարար Վահան Ստեփանյանին։ Վահան Ստեփանյանը, քանի որ մենք միամսյակի շրջանակներում ենք կանանց գեղեցկության եւ մայրության, որ տևում է մարտի 8-ից մինչեւ ապրիլի 7-ը, պիտի ասեմ, որ Հայաստանի 10 լավագույն եւ ցանկալի փեսացուներից է ըստ Forbes հեղինակավոր ամսագրի, այնպես ինչպես որ այս ռեստորանը ինքը համարվում է Հայաստանի 10 լավագույն ռեստորաններից մեկը եւ մենք հյուրընկալվել ենք մի հետաքրքիր ազնվության Վահան Ստեփանյան։ Բարև ձեզ Վահան, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ պարոն Խաչիկյան, շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Փարիդուն։ Ինչ եք պատրաստել այսօր մեկտեղ։ Այսօր պատրաստելու ենք ուրեմն տաղարի մսով, սնկով, սնկի սոուսով, սպանախի կրեմով։ Շատ լավ բան, շատ համով բան։ Հրաշալի։ Պիտի հիշեցնեմ, որ Վահան Ստեփանյանը ոչ միայն Հայաստանի 10 ամենացանկալի փեսացուներից է, նաև 10 լավագույն խոհարարներից մեկն է եւ նրա, այսպես քանի որ բոլոր լավ խոհարարները ունեն իրենց նիկնեյմը, հա, տարբեր սոցիալական ցանցերում իր նիկնեյմն է Մայեստրո եւ նա այսպես տեսքն էլ տեսնում եք իր Մայեստրոյի տեսք ունի եւ եթե երաժշտության մեջ նրանք համադրում են հնչյունները, նկարիչները համադրում են գույները, Մայեստրո Վահան Ստեփանյանը համադրում է համերը եւ նկատեցիք ինչ գեղեցիկ համ ենք մենք ստանալու եւ արդեն իսկ ախորժաբեր է այն ամեն մթերքները, որոնք օգտագործել է Վահանը։ Պետք է ուրեմն այս չափի կտրել, թե կտրել, ահա։ Եվ իմիջած մի հետաքրքիր հանգամանք տեսնում եք իմ ձեռքին հայտնի գերմանական Swilling ֆիրմայի դանակ է, իսկ Վահանը պահել է ճապոնական սամուրայ, ինչպես որ մեքենաշինության մեջ մրցում են ճապոնական եւ գերմանական ավտոմոբիլաշինության, հա։ Այո, շատ լավ է։ Փայլուն, այս չափ։ Մի հատ կտրեք եւ վերջ։ Մի հատ կտրենք եւ Հա, վերջ, հա։ շատ լավ, այո։ Ես լրիվ հերիք։ Ահա։ Ուրեմն սկզբում սկսելու ենք սնկից, սարքելու ենք, ուրեմն պատրաստելու ենք իր սոուսը։ Թանձրուկը, ինչպես ասում է մեր շատ սիրելի Սեդրակ Մամուլյանը, որ նաև մեր Վահան Ստեփանյանի ուսուցիչն է, չէ՞, խորհրդանիշ։ Այո, ուսուցիչներից մեկն է։ Մենք օգտագործում ենք այստեղ շամպինյոն սունկը, որ տեղացիներն ասում են ոչխարասունկ կամ ոչխարասոկոն։ Հա, սոկոնը դիլիջանց։ Հա։ Ծառի սոկոն ասում են։ Ծառի սունկին
չէ։ Մենք ասում ենք ախասուն։ Ահա։ Սա շամպինյոնն է։ Աշխարհում հայտնի դիլիջանցիները լորեսնես ասում են ոչ խարասոկոն կամ ոչ խարասունկ։ Ես նայում էի ձեր ճաշացանկը կամ միջազգայինորեն թվաց ասած մենյուն հիմնականում գերակշռում էր այսպես երաժշտական հետաքրքիր համերի խանութներ, հա։ Այո, մեր մենյուում, ուրեմն ճաշացանկում հիմնականում բոլոր ուտելիքները մենք ուրեմն գտնում ենք որ ցանկացած ուտելիք եթե երաժիշտը երաժշտության, այսինքն հնչյունների համադրողն է, ապա խորարը դա համերի համադրողն է եւ Հայլու, բան, ես տեսնում այնտեղ գիտարը կապվում է հեղինակային Գիտարը իմ գիտարն է։ Այսինքն նվագում ես։ Ուզում եմ սովորեմ ուղղակի։ Հա, փայլը։ Հիմա քո խոհանոցը հեղինակային է, սիմֆոնիկ է, ազգային է։ Եվ հեղինակային է, եւ ազգային է։ Այսինքն ունենք նաեւ ազգային խոհանոց, որի մասին պետք չէ մոռանալ իհարկե։ Դա բավական է ուրեմն, այո, սոուս ենք սարքելու, մի քիչ կօգտագործենք սմբուկ, այո, իր մեջ սմբուկ է գնալու։ Անայք ինչպես է վարպետորեն վարպետ Վահանը կտրտում սմբուկը, ինչը շատ կարևոր տեխնիկա, թանձրուկի համար հիմա նաև սոխը պիտի կտրտենք, հա։ Այո, կտրատենք ուրեմն սոխը խորանարդերով։ Հրաշալի։ Դու որպես մարդ, որը հայտնի է ոչ միայն որպես Վահան Ստեփանյան, ոչ միայն Հայաստանի, այսպես ասած, 10 լավագույն խոհարներից մեկը, այլ նաև հայտնի է որպես մայստրո։ Օրինակ, գիտես ինչ պիտի անել օրինակ անտառում, երբ որ սոխ ես կտրում, եւ որպեսզի սոխը չլացացնի։ Չգիտեմ։ Սոխ կտրել ժամանակ պիտի սուլես, որպեսզի այս ֆիտոցիդները չբարձրանան դեպի աչքերը, չէ։ Շատ ես չգիտեի ճիշտ ասած։ Հա, փայլու։ Այս բարկը մեկ-մեկ ես եմ սովորում։ Հիմա տեսնենք ինչպես է արհեստավարժ կերպով Վահանը կտրատում սոխը։ Այս մի գործը տանը դու կանես, էլի որ ապագա կինդ ինչա, չլացի, չէ։ Կամ լացի միայն 2 անգամ։ Քեզ տեսնելու երջանկությունից, չէ։ Այո։ Եվ մեկ է որ ձեր զավակները ունենալու փաստից։ Ճիշտ է։ Այո։ Մեկ է Հայաստանի Հանրապետության հաջողություններից։ Տեղափոխվենք խոհանոց։ Այո, տեղափոխվենք խոհանոց, որտեղ մեր Վահանը կպատրաստի թանձրուկը եւ որտեղ մենք օգտագործենք խորհրդային այն պարագաները եւ սպասքը, որ ունի Դիլիջանի 5 գինետոն ռեստորան, այո։ Երկիր մեդիա հեռուստաընկերության սիրելի հեռուստատողներ, ասեմ, որ մենք շարունակում ենք մեր եթերը եւ խոհանոցից Դիլիջանի 5 գինետոն ռեստորանի տեղափոխվեցինք արդեն ռեստորանային հատված։ Իդեպ դուք նկատում եք, թե Վահանը ինչպես է այսպես շատ հմուտ կերպով պատրաստում եւ նույն հմուտ կերպով դուք ուսուցանում եք նաեւ որքան գիտեմ այստեղ ապաստանած մեր արցախցի բարեկամներին, ինչպես նաև տեղացիներին, որպեսզի իրենք շարունակեն հայ խոհարության լավագույն ավանդույթները։ Ճիշտ եմ նկատում։ Այո, ուրեմն մենք երբ որ ես տեղափոխվեցի Դիլիջան, պարոն Մամուլյանի հետ որոշեցինք, որ կարելի է այստեղ դպրոց հիմնել, նաև մասնաճյուղ։ Վահանի Մամուլյան, Սեդրակ Մամուլյանի խոհարական ստուդիա։ Այո, այո։ Եվ միասին նաև Արցախից ուրեմն գաղթած ժողովրդի համար նաև ժամանակավորապես տեղափոխված։ Որտեղ իրանք դեպի հետ է գնալ։ Գաղթածը դա է, որ հետ չէ վերադառնալ։ Իրենց համար ուսուցանում եք ինչ։ Խոհարություն վարպետաց դաս։ Այսինքն խոհարության այբուբենից մինչև խոհարի օգնական։ Մինչև խոհարի օգնական։ Այո, այո։ Որտեղ խոհարի տեղերը արդեն զբաղեցված են։ Բարի, հիմա մենք ինչ արեցինք։ Ահա, ուրեմն տապակեցինք տավարի միսը եւ սունկը,
սոուսը սարքեցինք, պատրաստեցինք ուրեմն Սամբուկա, այո, թանձրուկը։ Եվ Սամբուկա սոխայի։ Եվ որպեսզի սերը շատ է նաև սոուս։ Եվ սպանախով ուրեմն կրեմ սարքեցինք։ Այո։ Հիմա շատ գեղեցիկ մատուցենք։ Կձևավորենք, այո։ Այնպես ինչպես որ կձևավորենք թանկագին հյուրերի համար։ Հիմա շատ բոլորի համար։ Հրաշալի։ Խնդրեմ փոխանցեք։ Սիրով փոխանցում ենք միջին թավայի պարունակությունը։ Այդն ամբողջությամբ։ Այսպես ասեմ, շատ զգալխիչ հոտ ունի։ Համը իհարկե կփորձենք, վստահ եմ որ համը պիտի բավականին լավ լինի։ Խորի աշխատանքի դեպքում կարևոր է ոչ միայն լավ պատրաստելը, լավ մատուցելը, չէ՞։ Տեսքը, որովհետև գրավում է նաև տեսքը։ Ես թվում է, այո, երկրորդ բանն է դա, այսինքն պատրաստելուց հետո նաև պետք է գեղեցիկ մատուցել։ Փայլուն։ Սա տեղական մսից էր եւ հետաքրքիր որ տեղական մսից այսքան լավ սթեյք է ստացվում։ Սպանախային կրեմը, որ հարեց Վահանը։ Հիմա այստեղ որ գույն է պակասում։ Շուտով Կարմիր։ այո, շուտով կունենանք այդ գույնը։ Իսկ այս գույները ինչ են հիշեցնում, կարող հիշես։ Որ երկրի դրոշի գույներ են հիշեցնում։ Իտալիա։ Այո, եւ հայտնի այդ պիցան, չէ՞, սպիտակ, կանաչ եւ կարմիր։ Մենք այդ ընթացքում կփորձենք նաեւ կարմիր գինի, չէ՞։ Որ մեր լավ բարեկամ Հայաստանի գինեգործների միության նախագահ Ավագ Հարությունյանի մառաններից է տեղափոխվում 5 գինետուն։ Իմիջիայլոց նկատեցի, որ դուք շատ լավ գինիներ ունեք, այսինքն հայկական բոլոր լավ գինիներ ներկայացված են։ Վահանը պատրաստեց մի ուտեստ, որի համար Իտալիայում բյուջեի մի կեսը կտային, չէ՞։ Հա, Վահան։ Վահան ասում է, չէ, կեսը չէ, 1/4-ը։ Ասում է, մի չափազանցրեք։ Իսկ այս հաղորդումը դիտելուց հետո մեր հեռուստադիտող աղջիկների սրտերը այլևս պատկանում են Վահան Ստեփանյանին, այո։ Ամսաբողկը մենք բարակ կտրատեցինք, չէ։ Այլու։ Ասեմ, որ ստուդիայում հավաքված մեր խումբը հեռուստատեսային հիմա մեզ նախանձելու է, որովհետև ի տարբերություն իրենց մենք առաջինն ենք, չէ՞, փորձելու։ Ինչ անենք հիմա։ Փորձենք։ Հրաշե դե պիտի մասնատենք, որ փորձենք, չէ՞։ Մինչ Վահանը կմասնատի, մենք մի կենաց ասենք, քանի որ սա մեր առաջին հաղորդումն էր տևական ընդմիջումից հետո, որը բացատրվում էր հայտնի պատերազմական իրադարձությունը, երբ որ այլևս Երկիր մեդիա հեռուստաընկերությունը ժամանցային ծրագրեր չէր պատրաստում։ Եվ մեր շատ հեռուստադիտողներ թե նամակներով, թե զանգերով, թե անձամբ տեսնես ասում են երբ եք սկսելու։ Գարունը, քանի որ նոր կյանք է, նոր սկիզբ է, եւ տա Աստված, որ մեր ժողովրդի կյանքում էլ այս գարունը այլևս նոր սկզբի, նոր կյանքի հիմք դառնա եւ մենք կարողանանք վերադարձնել այն ամենը, ինչ որ բազում երիտասարդ շատ գարուններ չտեսած կյանքերի գնով դժբախտաբար մենք կորցրեցինք անցնող տարում եւ տա Աստված, որ ինչպես մեր նոր հաղորդումները, այնպես էլ մեր Հայաստանի նոր ցանկացած օր լեցուն լինի միայն լավ իրադարձությունով, միայն հաճելի պահերով։ Հիմա կարող ենք խմել մեր ուտեստը փորձելուց առաջ կամ հետո, հիմա մենք փորձենք մի փոքր համտեսել Ավագ Հարությունյանի գինիները, մեր ժողովրդի համար։ Բավականին մարմներ գինի է։ Հիմա մենք տեղափոխենք ափսեների մեջ։ Հիմա բերեմ ափսե։ Սովորաբար այսքանը 1 հոգու համար է, չէ՞։ Այո, սա 1։ Այսքանը որ մենք փորձում ենք 1 հոգու դելիք է սա։ Շատ փափուկ համ ունի կրեմը։
Սիրելի հեռուստադիտող, տևական դադարից հետո ավարտի մոտեցավ մեր առաջին հաղորդումը եւ տա Աստված, որ մեր որևէ հաղորդում չընդմիջվի նման տևական դադար չունենա նմանատիպ պատճառներով եւ Աստված տա, որ 2021 թվականը մեր ժողովրդի համար եւ մեր պետականության համար լինի արդեն նոր ձեռքբերումների, այդ կորուստների փոխհատուցման տարի, մեր խոնարհումը մեր բոլոր հերոսներին եւ մենք պիտի ստեղծենք, արարենք իբարս Հայաստանի Հանրապետության, իբարս նոր ծնվող երեխաների, իբարս նոր ծնվող սերերի եւ այն կյանքի, որ երազում էին մեր հերոս տղաները։ Բանջար շնորհակալություն, շատ համեր էր։ Աստված առաջ մենք մտածում ենք, որ կրկին անգամ կհանդիպենք մեր հերոսատողների բազմաթիվ խնդրանքներից հետո։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Իսկ մենք կհանդիպենք։